Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ երկար ընդմիջումից հետո, ինձ կներեք հազար անգամ, ես իմ կամքից, ոչ իմ կամքով, իմ կամքից անկախ COVID-ով էի հիվանդացել, արդեն երկու շաբաթից ավել ես COVID-ով պարկած եմ, և շատ ծանր տարա, ճիշտն ասած, որովհետև ես արդեն տեղից ունեմ շնչառության խնդիրներ, թոքերի հետ կապված, և բնականաբար COVID-ը հենց այդ շրջանն ա թիրախավորում, ես իրոք շնչահեղ ձե լինում, պահեր կար, հետո ճնշումի հետ խնդիր ունեի, բարձրանում էր 170-130 չէր իջնում, և ես իսկապես շատ հիմա լավ հասկանում եմ, թե ինչերի մեջով են անցնում մեր հայրենակիցները, որոնք տարապում են COVID-ից, և ամեն օր ես աղոթել եմ մեր զինվորների համար, քանի որ ես ինքս հիվանդ լինելով COVID-ով սկսեցի ավելի լավ հասկանալ, թե ինչ էր նշանակում մեր խեղճ զինվորները COVID-ով, թոքաբորգով երկողմանի, ինչպես են պահել սահմանները պատերազմի ժամանակ, և ես ավելի շատ սկսեցի գնահատել այս քաջ երիտասարդների անձնազոհությունը, հայրենասիրությունը, և ավելի սկսեցի մոտիկից հասկանալ, թե մենք ինչպիսի հերոս ժողովուրդ ենք, ինչպիսի հերոս զավակներ ունենք, և COVID-ը շատ վատ հիվանդություն է հենց այս շրջանում, երբ որ ես հիվանդացել եմ իմ հարևան, որ շատ է սիրում այդ կնոջը և իր ամուսնուն, նրանք մահացան, իրար հետ հիվանդացանք, և նրանք ընդամենը 5 օրվա տարբերությամբ երկու ամուսիններն էլ մահացան, ինչի համար որ ես իմ ցավակցություններն եմ հայտնում նրա ընտանիքին և որդիներին, որոնք ընդամենը մի շաբաթում երկու ծնող կորցրեցին COVID-ին։ COVID-ը շատ ահավոր տարածված է հիմա Լոս Անջելոսում, սիրելի հայրենակիցներ, զգուշ եղեք, խնդրում եմ, արդեն հասպիտալներում էլ տեղ չկա, ես երեկ եղա հասպիտալում, և ինձ նույնիսկ թեստ չարեցին, արդեն թեստերի համարա դիֆիցիտ, չեմ կարողան միտեղ թեստի գնամ, որ երկրորդ անգամ ստուգեմ վիրուսի համար, այնպես որ սիրելի հայրենակիցներ, պարզապես զգուշ եղեք, ես ձեզ խնդրում եմ, իմ Լոս Անջելեսի հայություն, որ շատ տարածված է հիմա Ամերիկայում և Եվրոպայում, սիրելի հայրենակիցներ, զգուշ եղեք, խնդրում եմ, կատակ մի արեք, սա իրոք կատակի ուրեմն հիվանդություն չէ, ես ինքս անցնելով այս ամենի մեջով հասկացա, թե ինչքան բարդ, ինչքան դժվար, ինչքան վտանգավոր հիվանդություն է COVID-19-ը։ Այս ասելով ես նաև ուզում եմ ասել, որ ամեն դեպքում Աստված մեծ է, և մարդիկ գտնվում են, որոնք գալիս և օգնում են քեզ նեղ վիճակում։ Ես քրոջս աղջիկը, որը տարիքով էլ մեծ, ես ինքս մեկուսացրել եմ ինձ, և ոչ մեկի չեմ շփվում, և նույնիսկ երեխաներից չեմ տեսի, արդեն 14 օր է, երկու շաբաթ է, սակայն քրոջս աղջիկը ինքը իր կամքով եկավ, մնաց ինձ հետ, և վտանգելով իր առողջությունը, հոգ տարավ իմ մասին, և ես երեխու ծնունդն այսօր, և մենք չենք կարողանում ոչինչ անենք, մենք հյուր ընդունենք, որովհետև վախենում են վարակից, և այսօր մենք իրար հետ պետքա ես ու ինքը ծնունդ նշենք, ես ուզում եմ ասեմ, որ ես շնորհակալ եմ նրա նման մարդկանցից, իրոք 22 տարեկան, բայց այնպեսի մեծ հասկացողության տեր մի անձնավորություն, իմ Սուսաննաս, իմ քրոջս աղջիկը, որ հրաշք անձնավորություն, ես շնորհակալ եմ Աստծուց, որ կան այսպիսի մարդիկ իմ կյանքում։ Ես զանգեր ստացա եւ առաքելական եկեղեցու քահանաների կողմից, ավետարանչական եկեղեցու քահանաների կողմից, ովքերին զանգում էին, աջակցություն էին հայտնում, աղոթում էին ինձ համար, մանավանդ որ իմացան, որ ես COVID-ով հիվանդ եմ, ես շնորհակալ եմ նաեւ նրանց բոլորին, այս իրոք իմ հոգևոր ընտանիքի համար, այս Աստծո ընտանիքի, իմ հարազատների համար, ովքեր որ Աստծո միջոցով են կապված ինձ հետ, և նաև իմ քույրերի և եղբայրների, ովքեր որ միշտ ինձ հետ են, ինձ համար աղոթում են, հազարավոր իմ հետևորդներից ստացած զանգերը, մեսեջները, տեքստերը, ես ձեզ բոլորից շատ շնորհակալ եմ այն աջակցության համար, որ ես ստացել եմ այս ընթացքում, և ես զգացել եմ, որ ձեր միջոցով Աստված ինձ սիրել է, և Աստծո ես էլ ձեզ օրհնում եմ այդ նույն մեծասիրտ և այդ սիրող Աստծո ամբողջ օրհնություններով, ես ձեր բոլորի ընտանիքները օրհնում եմ ձեր աջակցության և սիրո համար, ես ձեզ շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ իմ բոլոր 166,000 հետևորդներին Facebook-ում, 40,000 հետևորդներին YouTube-ում և 15,000 հետևորդներին Instagram-ում, ես ձեզ սիրող շատ սիրում եմ, շնորհակալ եմ, որ դուք միշտ ինձ հետ եք, ամեն պահի ինձ հետ եք, և կարանք ունենանք կարծիքների տարբերություն, բայց մենք կապված ենք իրար հետ, որովհետև հայ ենք, որովհետև միասին ենք։ Այսքան իմ COVID-ի մասին, կներեք իհարկե, որ այսքան
ուրեմն հեռացել էի, ես գիտեք չեմ թողնում պոստս, այսպես ասած, ես միշտ ձեզ հետ եմ, ուղղակի ֆիզիկապես անկարող էի, ես պարզապես անկարող էի, որպեսզի եթեր դուրս գայի այս ընթացքում. Երորդը, ես ուք հայտարարվեց, մի քիչ summarize անենք ինչ կատարվեց, հա ինչ ենք բաց թողել այս ընթացքում, կարևոր բաները, շատ հետաքրքիր թեմա պիտի խոսեմ, վերջում էլ մի անձնական խոսակցություն պիտի պատմեմ Միզինվորի մասին, որը ես կարծում եմ, որ մեր բոլորի ուրեմն օգնության կարիքը կա այստեղ եւ բոլորս պետք է միավորվենք, բայց դա վերջում ես կասեմ. Երորդը սուկ հայտարարվեց Հայաստանում հիշատակ մեր բոլոր հերոսների, որոնք տարբեր ժամանակներում զոհվել են հայրենիքի համար, երթ կազմակերպեց դեպի Եռաբլուր։ Ես սկսում եմ բոլորի հետ միասին այս մեծ կորուստը, որ ունեցանք, ես շատ զինվորների անձամբ եմ ճանաչել, որոնք զոհվել են, որոնց հետ ես զրուցել եմ, գերի են այսօր, ես ունեմ ընկերներ, որոնք գերի են այսօր, այդ ցավը բոլորիս դռներին է հասել, նույնիսկ Սփյուռքում, ես այստեղ մարդիկ գիտեմ, որոնք երեխաներ են կորցրել Հայաստանում, ես մարդիկ գիտեմ այստեղ, որ հարազատներ, եղբայրներ են կորցրել այդ զինվորների շրջանում, եւ նրանք բոլորը սկսում են, ես ցել բոլորի հետ միասին սկսում եմ այս մեծ կորուստը, որ մեր ազգ ունեցավ, այս մեծ փորձությունը, որ մեր ազգ անցնում է COVID-ի այս կորուստներով, էկոնոմիկայի այս տնտեսական կորուստներով, պատերազմով եւ զոհերով, գերիներով, մենք այնքան հարցեր ունենք այսօր, այնքան փորձություններ ունենք այսօր, որ իմ սիրտը իրոք ցավում է եւ ես չեմ կարող հանգիստ ունենալ, նույնիսկ հիվանդ ժամանակ ես փորձել եմ իմ խումբը ակտիվ պահեմ, քաղաքական մեր թիմը ակտիվ լինի, մենք գործեր անենք, բանակցենք, հետաքրքրվենք, ծրագրենք, թեև դանդաղեց, որովհետև իմ թիմը սկզբից COVID ընկավ, սկզբից Գուրգենը, Դանը, ամերիկացին, դե այդքան օրեր նստածույց անելով, այդքան մարդկանց հետ շփվելով, իմունիտետ ընկնելով, բնական էր, որ մեր խումբը առաջինը պիտի լիներ այն անձիկ, ովքեր պիտի հիվանդանային, սկզբից իմ թիմը ամբողջությամբ հիվանդացավ, հետո ես եւ մեր ծրագրերը մի քիչ տնգան, բայց մենք չենք հանձնվել, մենք կանգնած ենք, ինչպես եղել ենք, այնպես էլ միշտ կանգնելու ենք մեր ազգի կողքին, ամեն դժվարին պահին մենք նրանց հետ կիսելու ենք ամեն տեսակ դժվարություն եւ ամեն տեսակ ուրախություն, որովհետեւ նրանց ցավը Հայաստանի եւ Արցախի մեր ցավն է եւ նրանց հոգսերը մեր հոգսերն են եւ այսպես մտածում է Սփյուռքի մեծամասնությունը ու Փառք Աստծո դրա համար, որ մենք Սփյուռքում ունենք այդպիսի մեծ հայրենասերներ, այդպիսի մեծ սրտով մարդիկ։ Ես էլ բոլորի անունից, իմ անունից, Սփյուռքի իմ հետ համակիրների անունից ցավակցություններս եմ հայտնում Հայաստանի մեր բոլոր հերոսների ընտանիքներին, նրանց հարազատներին։ Եվ ուզում եմ ձեզ ասել, իմ սիրելիներ, որ նրանք այսօր Աստծո ներկայության մեջ են, նրանք երկնքում են, նրանք Աստծո մասին այսօր այնքան բան գիտեն, որ ոչ մի հոգևոր մարդ աշխարհում չգիտի։ Նրանք ապրում են այդ լույսերի մեջ եւ ես համոզված եմ, որ նրանք ուզում են այնտեղ լինեն։ Այդ մենք ենք տանջվում այստեղ, կարոտում ենք, տանջվում ենք, ինչ ասես, պատկերացնում ենք, այդ մենք ենք ապրում խավարի աշխարհում։ Ես դրա համար ձեզ համար եմ աղոթում, սիրելի իմ հայրենակիցներ, ովքեր որ ունեն կորուստներ, իմ աղոթները միայն ձեզ համար են, որովհետև ձեզ է պետք Աստծո խաղաղության հոգին եւ մխիթարության հոգին։ Ես օրհնում եմ ձեզ Աստծո խաղաղությամբ եւ մխիթարությամբ եւ իմացեք, որ մենք ձեզ հետ ենք, ձեզ ձեր կողքին ենք, ինչ էլ որ լինի, եւ ձեր ցավը մեր ցավն է, մենք ձեր որդիներին եւ ձեր դուստրերին մերինից չենք բաժանում, նրանք մեր երեխաներն են։ Եվ ես խոսում եմ շատ ծնողների հետ, ում զինվորները մահացել են, ովքեր որ հեռախոսների մեջ տեսնում են, որ իրենց որդիներ ինձ հետ խոսել են, զանգահարում են ինձ, ես մխիթարում եմ նրանց, ես խոսում եմ նրանց հետ, ես շատ լավ ծանոթ եմ ձեր բոլորի ցավին եւ կիսում եմ այն ձեզ հետ, բայց պինդ կացեք, ամուր կացեք, սիրո մեջ եւ խաղաղության մեջ մնացեք, որովհետեւ Աստվածաշնչում գրված է, որ միչեւ վերջ դիմանա նա կփրկվի։ Եկեք մենք էլ այսօր մեր սրտի դիրքով որոշվի, մենք էլ ենք լինելու արդյոք լույսերի մեջ մեր զավակների հետ, թե ոչ։ Եկեք չթողենք, որ չարացնեն մեզ, եկեք չթողեն, որ պարակտեն մեզ, այլ հակառակը, այս մեծ փորձությունները, որ բաժինը կա մեր ազգին, թող լինի ահազանգ մեզ միավորվելու եղբայրասիրության, միասնականության, որի մեջ է մեր փրկությունը, եւ ամենակարևորը, կենթանի Աստծո սիրո մեջ, կենթանի Աստծո գերագույն հովանավորության ներքո։
Երթի ընթացքում մենք տեսանք, որ եղան պրովոկացիաներ։ Այս ամենով ցույց տվեց մարդկանց սրտերի դիրքը։ Շատ բան մեզ համար պարզ դարձավ։ Եվ ես ուրախ եմ, ուղղակի ուրախ եմ, որ մեր ազգը այնքան գրագետ է հոգեբանորեն, որ կարողանում է թացն ու չորը ջոկել իրարից։ Եղան պրովոկացիաներ, եղան այդ տղաների սուքը չհարգողներ, նրանց ընտանիքի սուքը չհարգողներ, հիշատակը չհարգողներ, պղծողներ, եւ ինձ համար զզվելի էր նայել այդ ամենը։ Ես անձերի փառաբանություն այստեղ չեմ անում, ես այստեղ անում եմ երևույթի, այսպես ասած, ֆիքսում, ինչ կատարվեց, եւ ինձ համար տհաճ էր տեսնելը այն ամեն ինչ, որ տեսա։ Մենք նույնիսկ սուք հարգել չգիտենք որպես այդ գրուպի մասին ախոսքը, ոչ թե որպես ազգի, բայց ես ուրախ եմ, որ մեր ազգը հասկացավ այդ ամեն ինչը, եւ ես հետո տեսա նախագահի կաթողիկոսին, որ մենակով հելան գնացին Եռաբլուր, ժողովրդից կտրված, սա ցույց տվեց մեր հասարակության մեջ ինչպիսի խմորումներ են գնացել, ովքեր են կտրվել երկրից, ովքեր են կտրվել ժողովրդից, ովքեր կանգնած չեն ժողովրդի կողքին, հստակ ես ամենը երևաց այդտեղ։ Ես շատ զանգեր եւ նամակներ ստացա իմ ընկերներից, իմ հետևորդներից, ովքեր որ ինձ պատմեցին, որ անձամբ են գնացել այդ երթին եւ ինչ են զգացել։ Եվ նրանցից համարյա ընդհանուր, եթե ասեմ, ինչպիսի խոսակցություն էր, բոլորն էլ ասում էին, որ իրոք տեսան ցավ, ազգային ցավ, որ ազգը սկում է, իրոք տեսան լացող վարչապետի, որ իսկապես սկում է, իրոք տեսան մարդկանց, ովքեր իսկապես մեծ կորուստ ունեն իրանց կյանքում, եւ նրանք նաեւ զգացին միասնականության զորությունը։ Հատկապես մի կին ինձ ասեց, որ Քրիստինա ջան, ես առաջին անգամ զգացի մեր միասնականությունը ինչպիսի զորավոր բան կարա լինի։ Այո, մեր փրկությունը մեր միասնականության մեջ է, եւ ցանկացած գործողություն, որ պարակտում է մեր միասնականությունը այս ազգային ողբերգության ու փորձությունների շրջանում, ես որակում եմ ազգային դավաճանություն, եւ նրանք են այն մարդիկ, ովքեր բոլորին դնում են վտանգի տակ։ Բայց ես ուրախ եմ, որ մարդիկ զգացին այս միասնականությունը, եւ ինձ համար սա մեծ, այսպես ասած, դրական տեղաշարժ է, որ երևաց այդ օրը, որ դեռ ամեն ինչ կորած չէ։ Մենք ունենք այդ փրկության հույսը, մենք ունենք այդ միասնականության հույսը։ Ցավակցում Նիկոլ Փաշինյանի հոր մահվան կապակցությամբ եղավ այդ չարաբաստիկ դեպքը, նաև այդ ընթացքում, որ ասում են փորձությունները գալիս են մարդու կյանքում, միայնակ չեն գալիս։ Ես դա իմ կյանքից գիտեմ, եւ դա նաև տեսնում եմ վարչապետի կյանքում, ցավակցում նրա հոր մահվան կապակցությամբ, գիտենք, որ հիվանդության պատճառով է եղել, մխիթարություն նաև վարչապետի ընտանիքին այս առումով։ Ուրախացանք նաև այս ընթացքում, ուրախացանք մեր գերիների ազատության համար, 44 հոգի, ինչպիսի ուրախություն լծվեց նրանց տները, 6 հոգի գտնվեցին, ովքեր 72 կորած էին համարվում, հասկանում եք դուք, այդ ուրախությունը այդ ընտանիքներում, մենք կուսկիսում ենք նաև ձեր այդ ուրախությունը, սիրելի հայրենակիցներ, Աստվածտա բոլոր գերիները, բոլոր կորածները գտնվեն, բոլոր գերիները վերադառնան միջև նոր տարի, եւ օրնվեն այդ ընտանիքները, օրնվեն այդ օջախները, շնորհակալ ենք Աստծուն, փառք Աստծուն, այդ բոլոր մարդկանց կյանքերի համար, այդ բոլոր մարդկանց ուրախության համար, այդ բոլոր մարդկանց հույսերի արդարացման համար։ Մեր Աստված ողորմած Աստված է, նա կյանքեր փրկող Աստված է, նրա հուսացողները, նրան աղոթողները երբեք ամոթով չեն մնում։ Նա ասում է, Աստված ոչ մեկի գլուխը չի թողի խոնար մնանա, կբարձրացնի ձեր գլուխները իրեն վստահողներին եւ հավատացողներին։ Ես իմ կյանքում դա բազմիցս անգամ տեսել եմ, եւ շատ ուրախ եմ, որ մեր ողորմած Աստվածը այդ ուրախությունը բերեց այս ընտանիքներում։ Արդեն խոսք է գնում 70 նոր գերիների մասին, որոնք էլի կվերադառնան միջև նոր տարի։ Ես շատ ուրախ կլինեմ, տեսնեմ դա, եւ ուրախ կլինեմ, որ մեր բոլոր գերիները, բոլոր անհետ կորածները հասնեն իրենց ընտանիքներին։ Մենք աղոթում ենք, ամեն օր աղոթում ենք նրանց համար, եւ խնդրում ենք Աստծուն, որ նրանց շրջապատող մարդկանց մեջ խիղճ ու սիրտ դնի, որպես նրանց կարիքները հոգացվի նույնիսկ գերության մեջ, եւ այդ գերության բոլոր կապանքները ազատագրվեն Աստծո ողորմած եւ թեթեւ ձեռքով։ Ես այս ամենը, ամենը ես օրհնում եմ ես բոլոր գերիներին Հիսուսի սուրբ անունով։
Իմ դեմ արշավ է սկսվել, ինչպես կարող, ինչպես տեսնում եք, ինչպիսի հոդվածներ են իմ մասին գրում, ինչքան հետաքրքիր բան է կատարվում, 3 օր, ես 3-4 օր երևի իրար վրա ամեն անգամ ես երազներով Սուրբ Հոգու հետ միշտ զրուցում եմ, ունա անընդհատ ինձ քարոզում է, անընդհատ իմ երազների մեջ խոսում է ներման մասին, ներմուս պիտի ներեմ, պիտի դրականը բերեմ, պիտի միասնականություն քարոզեմ, ամեն անգամ եւ առավոտյան երբ ես բացում եմ տեսնում մասին ինչ հոդվածներ են գրել, ես հասկանում եմ ինչի անում Սուրբ Հոգին, նա ինձ պատրաստում է. Այդքան նա հետաքրքրված է ամեն մանրուքի մեջ մեր կյանքի, որ նա մեր ամեն կյանքի լուսաբացի համար մեզ պատրաստում է, նույնիսկ քնած ժամանակ, փառք ու պատիվ Տիրոջը։ Բայց ես արշավ իմ դեմ, որ սկսել են սա առաքելական եկեղեցին շեշ, շատերը կարծում են, ինձ զանգեցին ճիշտ ասած, հենց իրանց մեջից մարդիկ, քահանաներ ու ասացին, որ իմ դեմ արշավ են հայտարարել, որ պետքա բոլոր լրատվամիջոցներով ինձ վիրավորելու, այսպիսի լայվեր գնան, հոդվածներ գրվեն եւ զգուշացնում են ինձ, ու ասում են զգուշացված ես, ուրեմն պաշտպանված ես։ Սիրելի հայրենակիցներ, ես այսպես թե այնպես պաշտպանված եմ Աստծո գերագույն հովանավորության եւ պաշտպանության ներքո։ Ես շատ բաներ կարող եմ ձեզ պատմել իմ դեմ ծրագրած մարդկանց ծրագրերի մասին, որոնք իրենք ընկել են ինձ սեփական փոսը, եւ շատ ժամանակ Աստված ինձ միշտ օգնականության է հասել, որովհետեւ իմ պաշտպանությունը Աստծուց է։ Եվ սա ոչ թե եկեղեցինի անողը, այլ Գարեգին Բ-ի աղանդավորական շարժման, ուրեմն, ներկայացուցիչները։ Ես նրանց ասում եմ աղանդավորական շարժում։ Ինչու եմ ասում, որովհետեւ երբ որ մարդիկ հեռանում են Աստծուց, երբ որ Աստծու տված կարգավիճակը օգտագործում են սեփական շահերի համար եւ թեքում են ճանապարհը ճշմարտությունից եւ լույսից եւ Աստծո ճշմարտությունից եւ խոսքից, նրանք ինձ համար համարվում են աղանդավորական շարժում։ Եվ այսօր առաքելական եկեղեցում կա այդպիսի աղանդավորական, կաթողիկոսի աղանդավորական շարժման ներկայացուցիչները, որոնք այս ամեն գործողությունների յետևում կանգնած են։ Այն ամենը, որ դուք տեսնում եք այս մարդկանց մեջ, նրանց անձերի վարքագծի մեջ, խոսում է նրանց աղանդավոր, Աստծուց հեռացած լինելու, նրանց սրտերը սխալ տեղ լինելու մասին։ Մենք այսօր էլի ականատես եղանք, ինչպես Գորիսում ուրեմն քահանան չվերցրեց Հիսուս Քրիստոս, բանի Նիկոլ Փաշինյանի ուրեմն պարզած ձեռքը, իսկ Հիսուս Քրիստոսը իր ուրեմն խոսքի մեջ ասում է, հեսա ասեմ որտեղ, ներողություն գտնեմ այդ Ղուկաս, մի ոպե գրել է այստեղ, որ չմոռանայի, խոսքը Ղուկաս 10:5-6 խոսքերի մեջ։ Գնացեք եւ տեսեք ինչ է ասում Աստված այնտեղ։ Նա ասում է, երբ որ իս աշակերտեն ուղարկում է, նա ասում է. «Գնացեք մտեք տուն ու ասեք խաղաղություն այս տանը. Եթե այդ տան մեջ խաղաղության արժանի մարդ կա, խաղաղությունը կհանգչի նրա վրա։ Իսկ եթե ոչ, հեռացեք, թափ տվեք ձեր ոտերի փոշին եւ հեռացեք, որովհետեւ նրան կընկնելու են կենթանի Աստծո ձեռքը»։ Ահա այսպեսին էր այդ եկեղեցու եւ այդ քահանայի վիճակը։ Նա խաղաղության արժանի մարդ չեղա ոչ էլ բարևի, որի վրա այդ խաղաղությունը կհանգչեր եւ այդ բարևը կհանգչեր։ Եվ ստեղից եմ ես ասում, որ սրանք անձեր են, ոչ թե եկեղեցին։ Մեր եկեղեցում դարերի պատմությունը ցույց է տալիս, որ մեր եկեղեցի կանգնած է եղել երկու դեպքում էլ։ Մի դեպքում եղել են այնպիսի առաջնորդներ, ինչպիսի Խրիմյան հայրիկներ, ինչպես Վազգեն առաջին կաթողիկոսներ։ Մի կոմից է տեսնում կաթողիկոսի ով հանձնում է Անիի Բերթի բանալիները թշնամուն։ Մեր եկեղեցին միշտ ունեցել է երկակի խաղ, եւ այս անգամ էլ այս եկեղեցիական, այս աղանդավորական շարժումը ներսի կոռուպացված համակարգի ներկայացուցիչները, որոնք ոտից գլուխ հեռացել են իրական կենթանի Աստծո խոսքից, օգտագործում են եկեղեցին այսօր սեփական, քաղաքական, անձնական հարցեր լուծելու համար։ Ես չեմ կարող հասկանալ քահանայի, որ պահանջում է, որ ինքը թագավորից լավ պիտի իրան պահեն։ Ինչ է նշանակում աղքատ երկրի քահանան պետքա իր համայնքից ավելի լավ ապրի, թագավորի պես ապրի, ավելի կոնկրետ իրանց բարերով։ Կամ տեսնում ենք Շիրակի մարզի առաջնորդի խոսքը, որ ասում է, ես շոշի մալի աբրած ունեմ, որ չես հասկանում դες մարդը փողոցային գողականա թե հոգևորական։ Ու սրանք անձեր են, որոնք այսօր անարգանք են բերում մեր դարավոր հայ առաքելական եկեղեցում։ Կամ տեսնում ես մեկին, որին պարզած ձեռքը չեն վերցնում եկեղեցում, բարև չեն տալիս, բարևն Աստծունն է։ Այսպիսի հեռացվածություն Աստծուց, այսպիսի խայտառակ պատկեր,
Եվ ինչ է նշանակում, որ եկեղեցեկանը նույնպես մարդ է իրավունք ունի կարծիք արտահայտելու։ Հարգելիներս, կարծիք արտահայտելու իրավունք ունի քաղաքական գործիչը, անհատ քաղաքացին, այո մարդիկ, բայց ոչ հոգևորականները։ Հոգևորականները առաջին հերթին Աստծո ծառաներ են, նրանք Աստծո ներկայացուցիչներ են երկրի վրա, նրանք պիտի ներկայացնեն Հիսուս Քրիստոսի մոդելը, ինչպիսին էր նա, իսկ նա ներում էր, իսկ նա նստում էր բոլոր մեղավորների հետ, նա նրանց կյանք ու ճշմարտություն ու ճիշտ էր սովորեցնում, նա միասնականություն էր քարոզում, ներում, սեր, ոչ թե պարակտում, ոչ թե քաղաքական շահեր, նա պայքարում էր բոլոր ընկածների համար, բոլորի, ով դրա կարիք ունեին, իսկ իրանք մոդելն են Հիսուս Քրիստոսի, որ այսօր անարգում են խայտառակ ձևով։ Ու ես, այո, հայարակելական եկեղեցու հետևորդ լինելով, ես ինձ համար դա ողբերգություն է, ով ցավ է, եւ ես նախանձախ խնդիր եմ Աստծո խոսքի նկատմամբ։ Ինձ ասում են, դու քննադատում ես եկեղեցում, ոչ եկեղեցում, այլ ես անձանց, այս աղանդավորական շարժմանը, որ այսօր գոյացել է եկեղեցում եւ փախարակում ու անարգում է եկեղեցին։ Ինձ կապում են ավետարանական եկեղեցների հետ, նրանք շատ լավ գործ են անում Աստծո համար, այն նրանք առաքյալների գործն են անում, առաքելական եկեղեցու գործ այսօր ավետարանչականն անում, որ ավետարանում են, քարոզում են։ Ես չեմ կարող սևին ասել սպիտակ սպիտակին սև, իրերը պիտի կոչես իրենց անուններով։ Մենք չենք կարող մեր աչքերը փակենք այսպիսի մարդկանց կեղտոտ վարքագիծի վրա, որոնք անարգում են այսօր Աստծուն, այս ձևով ներկայացնելով Աստծուն, դրա մաս ժողովուրդը հիասթափվում է եկեղեցուց, չի ուզում այլևս մտնել եկեղեցի։ Դուք ինքդ այդ եկեղեցական այդ աղանդը ինքն է այսօր փախարակում այդ եկեղեցին։ Իմ վրա էլ արշավ են հայտարարել, այնպիսի ստեր, այնպիսի բաներ են գրում իմ մասին, դուք ինքդ եք խճճված ձեր ստերի մեջ։ Այն անքան աբսուրդի է հասել ձեր ստերը, ուղղակի ծիծաղելի է դառնում արդեն։ Ես անշարժ գույքի գործակալ եմ, իմ ինձ վստահված տները, որոնց վտել եմ, որ ես վաճառեմ, 1000-ից 1, 6 ամիսը մի անգամ երևի ես դնում եմ եթեր, ինձ ասում են, թե ես լոպազան եմ, իմ տներն եմ ցույց տալի։ Այդ աբսուրդի եք հասել դուք ձեր ստերի մեջ։ Մեղադրում եք ինձ գումար վերցնելու համար, որ ես ամենը ես ուրեմն անում եմ գումարի դիմաց, բայց ոչ միտեղ ոչ մի փաստ չեք հրապարակում։ Սա կոչվում է սուտ ու զրպարտություն, հարգելի հոգևորականներ։ Իսկ դու գիտեք, որ դրա համար դուք պատասխան եք տալու Աստծուն։ Ամեն մի զրպարտության եւ ստի համար։ Դուք ինքներդ եք խճճվել ձեր ստերի եւ զրպարտությունների մեջ։ Վայ նրան, ով կընկնի կենթանի Աստծո ձեռքը։ Նորից եմ կրկնում, մեր եկեղեցու մասին չէ սա, այլ անձերի, որոնք անարգում են այդ նույն եկեղեցին։ Սրա մասին, հա, իմիջալուց մի հատ սայտել էր իմ ու Տիգրան Ասատրյանի մասին հոդված էր գրել, ես դա էլ եմ տեսել, ու գրում են, ասում են, 44 հատ հոդված պիտի գրենք ու մասին 44 պատերազմի օրերի համար, դու կարաք 4044 հատ էլ գրեք, դրանց ոչ ձերեությունն ա փոխվում, ոչ էլ իմեյությունը, իսկ ճանաչողները շատ լավ գիտեն իմ արածները, ու գիտեն ես քանի տարի եմ պայքարում ու այնչքան անձնվեր եմ պայքարում, որտև սիրում եմ իմ ազգը աստվածային սիրով։ Եվ հանգիստ կարա գրեք, ես բացարձակ չեմ նեղվում ձեր ոչ մի գրածից, բացարձակ, ինչ ճանաչողներ ինձ գիտեն, ովքեր որ ինձ չեն ճանաչում եւ այստեղ ինձ հետեւում են այլ նպատակներով, ես ուրախ եմ, որ ձեր միջոցով բացահայտվում են այդ անձինք, եւ ես իրանց այսպես դափոններով ուղարկում եմ բլոգլիստ, որովհետեւ այդպիսի մարդիկ պարզապես ինձ համար դժբախտություն են անց այդ շփվելը։ Եթե իրանք ինձ առանց ճանաչելու պիտի գան ու քննադատեն առանց իմ գործերը գնելու, ինչ որ մեկի գրածով, ինչ որ մեկի զրպարտությունով, ես ցավում եմ ձեր համար, իսկապես ցավում եմ ձեզ համար։ Սյունիքի մասին, Սյունիքի Գորիսի մասին, սիրելի հայրենակիցներ, ես ինձ ձենա, սիրելի հայրենակիցներ, ես իմ պապիկս Սիսիանից է, եւ ես եղել եմ Գորիսում, ես եղել եմ Կապանում, ես շատ լավ եմ վերաբերվում այդտեղի ժողովրդին։ Կապանում եղած ժամանակ ես 8 տոնա հյուրընկալվել էի, նրանց տան մեջ, պատերի մեջ դեռ կային պատրոնի կրակած հետքեր, գարաժների վրա, շենքերի վրա։ Ես այս ամենը տեսել եմ, եւ ես կիսում եմ նրանց մտահոգությունը անվտանգության համար։ Բացարձակապես ես կիսում եմ։
Ես հասկանում եմ նրանք որտեղից են գալիս։ Ես ուզում եմ նրանց օգնած լինեմ։ Ապրելով Սփյուռքում ես ուզում եմ, որ նրանք անվտանգ ապրեն մեր հայրենիքում։ Բայց այս ամենով հանդերձ ես գտնում եմ, որ ես չի պայքարի ձևը։ Պետականության հիմքերը խալխլելը, պետության դեմ դուրս գալը, ես գտնում եմ, որ սա միայն կարող է մեզ կործանել։ Միայն կարող է մեզ կործանել, սիրելի հայրենակիցներ։ Մենք պետք է այսօր միասնական լինենք, միասնականության մեջ մենք պիտի գտնենք լուծումներ։ Այո, մենք միասնական պիտի լինենք, որպեսզի կարողանանք հասկանանք, ինչպես պաշտպանենք այս մարդկանց, ինչպիսի անվտանգության սիստեմներ կարելի է ստեղծել, ինչպիսի բանակցություններ պիտի տարվի, ինչ պետք է արվի, ինչ փոփոխություններ պետք է արվի սահմանի մոտ, որպեսզի մենք կարողանանք ապահովենք նրանց երեխաների և նրանց անվտանգությունը։ Սա պիտի արվի ընդհանուր ուժերով Սփյուռք Հայաստան, կառավարություն, ընդդիմություն, միասնական, միասին, եղբայրասիրությամբ։ Այս ամենին հնարավոր չէ հասնել պարակտումների միջոցով, եւ ամեն տեսակ պարակտիչ, ով ինչ դիմակով էլ ներկայանա, ինչպեսի գառան դիմակով է ներկայանա, հասել եմ օգնություն, եկել եմ, որ ձեզ փրկեմ, միևնույնն է, եթե պետականության այս խալխլման դեմ գործողություն է անում, նա այս մարդկանց անվտանգությունը դնում է հարցականի տակ։ Արմեն Սարգսյանի ինտերվյուն էին նայում, նա շատ խելացի բաներ ասեց այդ մարդը։ Եվ ասեց, որ Հայաստանը դա պետություն է։ Չեն կարող Հայաստանի հաստեն Սևան, այս հոլ, իրանց հոր դուքյանը չի։ Եվ եթե լիներ իրանք ունենային այդպիսի նպատակներ, պատերազմը շատ լավ առիթ էր ամեն ինչ իրականացնելու համար։ Մանավանդ, որ մենք ֆիզիկայի օրենքներին դեմ չենք կարող գնալ, ոչ քանակին, ոչ տեխնիկային։ Եվ այս պատերազմը ապացուցվեց դա։ Իրանք շատ հանգիստ կարային անեին այդ բանը, իրանք կարային հարված էին և Սյունիքին, և մտնեին, և հասնեին, և այլն, բայց չեն կարող, որովհետև սա պետություն է, ամրագրված, հաստատված, միջազգայնորեն ճանաչված, Արցախը դա ուրիշ հարց է, Արցախի ինքնորոշման հարց կա դեռ, Արցախի խնդիրները լրիվ ուրիշ են, քան Հայաստանն է, եւ նույնականացնել, մարդկանց մեջ պանիկա դնել, մարդկանց այս վիճակի մեջ պահել, դա առնվազն ազգային դավաճանություն է։ Խլել մարդկանց խաղաղությունը, խլել մարդկանց վախերի մեջ պահել, խլել մարդկանց անվտանգության հույսերը, սա ես չգիտեմ, ինչ որակում տամ սրան։ Եվ չեն կարող ես հարցերը լուծվել այս պայմաններում, եթե մարդիկ իրոք անհանգստացած են Գորիսի, Կապանի, Սիսյանի ժողովրդի անվտանգությամբ, նրանք այսօր պիտի գնան նստեն իրանց կառավար ազգային ժողովի աթոռներին եւ ասեն եկեք որոշում կայացնենք։ Քաղաքական, դեմոկրատական ամեն այս գաղափարախոսության մեջ ինչպես պաշտպանենք մեր քաղաքացիներին, ոչ թե ճանապարհ փակեն, ու որ հարցնում ես, լավ, որնա ձեր ճանապարհը, որնա ձեր ծրագիրը, չկա ծրագիր, չկա կանդիդատ, թողինք այսօր, գիտեք ինչ, ես ինձ շատ եմ մեղադրում, ստեղ Լոս Անջելեսում էլ մի քանի տասնյակներով, մի 10-20 հոգով ցույցեր արվեց, իբրև թե հրաժարական պահանջելու, ուղղակի ծաղելի է։ Եվ երբ որ դու մի բան ասում ես, ասում են 2018 թվականին, բայց դուք ինչի՞ էլ հեղափոխության համար կանգնակ։ Ժողովուրդ ջան, 2018 թվականին 1 միլիոնից ավել ժողովուրդ էր Հայաստանում կանգնած, մերժում էր նախկին իշխանություններին։ Ես միշտ եղել եմ պետականամետ, իմ ժողովրդի կողքին կանգնած, ոչ թե անձերի, այլ ժողովրդի։ Ես բոլորին, ովքեր պայքար են տարել ժողովրդի համար, նրանց կողքը կանգնել եմ։ Եվ ես այդ ժամանակ այո կանգնել եմ, հեղափոխությունների այդ ցույցերը կազմակերպել եմ, որովհետև ես 1 միլիոնից ավել ժողովրդի կողքին եմ կանգնել, իրանց կյանքը փոփոխելու համար։ Եվ դա այսօրվա, այս մի քանի հազար հոգի անունը չի։ Ես չեմ սատարում սա, եւ հարցը քանակի մեջ չի, այլ գաղափարախոսության, ոչ թե անձերի, այլ պետականության։ Ես կողմ եմ դեմոկրատական կառույցին։ Այսօր մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք դեմոկրատական երկիր, այդ դեպքում մենք պիտի անենք ամեն ինչը սահմանադրությամբ, օրենքով։ Եվ մենք այդպիսի երկիր 2018 թվականից գոնե այդպիսի երկիր է ձևավորվում։ Ինչ որտեղ նաև թավիշը շատ, դեմոկրատիան շատ, բայց այդպիսի երկիր, ոչ թե բռնատերական, որ Ալիևի պես չի փակվում Facebook-ը, չի փակվում ուրեմն լրատվամիջոցները, որ Էրդողանի նման անչափած երեխաներին դատի չեն տալի երկրի ղեկավարին վիրավորելու համար հազարներով քրեական գործեր կարելով եւ նրանց բանտ ուղարկելով։
Ինչպեսի երկիր ենք մենք ուզում, բռնատիրական, թե դեմոկրատական։ Ես կողմ եմ դեմոկրատական, ուրեմն, կողմին, դեմոկրատական իշխանությանը։ Եվ առաջարկվում է այսօր այդ ծրագիրը։ Այսօր ներկրի վարչապետը ասում է, եկեք հանրաքվե անենք, եկեք ազգային ժողովին նոր ընտրություններ կազմակերպենք։ Իսկ ընդդիմությունը ինչ ասում, ասում է, չէ, դու գնա, մենք տենանք ինչ ենք անում։ Եվ սա դեմոկրատական չի, համենայն դեպս իմ համար դա դեմոկրատական չի։ Դեմոկրատական երկրում չեն մերժում բանը, հանրաքվեները, ազգային ժողովի ընտրությունները։ Այ դիկտատորայում մերժվում են, որտեվ ժողովուրդը պիտի որոշի, ու իրան գիտեն, որ իրանք ժողովրդի ձայնով չեն անցնի։ Դրա համար ես կողմ եմ դեմոկրատականին, ուզում ենք այսօր այդպիսի երկիր, մենք պիտի միասնականություն նստենք սեղանին և բանակցենք, ուզում ենք պաշտպանենք Սյունիքի, Գորիսի, Կապանի բնակիչներին, մենք պիտի միավորվենք ու գտնենք ճանապարհներ այդ իրականացնելու համար, ոչ թե այսպիսի կռիվների մեջ, այսպիսի մեծ փորձությունների ժամանակ ժողովրդին տանենք։ Նիկոլ Փաշինյանը մի հրապարակում էր արել, ուզենամ կարդամ ձեզ համար։ Ուրեմն հրապարակել էր երկու դոկումենտ, որով նկարագրվում էր սահմանները, եւ ասում էր, սրանք Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքի հավելվածներում Սյունիքի մարզի Շուռնուխ եւ Որոտոն գյուղերի սահմանագծերի նկարագրություններն են։ Հավելվածները օրենքի անբաժան մաս են։ Այս օրենքը ընդունվել է ուշադրություն 2010 թվականին։ Դրանով սահմանվել է, որ Շուռնուխից եւ Որոտոնից արևելք ընկած սահմանագծերը Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահման է։ Օրենքի ընդունման պահին այս տարածքները եղել են Լեռնային Ղարաբաղի հսկողության տակ։ Այսօր մեր սահմանապանները տեղակայված են նկարագրված սահմաններում։ 2010 թվականին օրենքին կողմ են քվյարկել ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն, ՀՅԴ խմբակցությունները։ Այսօր ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն և ՀՅԴ-ն մեզ են մեղադրում իրենց ընդունած օրենքով գծած սահմանը որպես սահման ընդունելու մեջ։ Մենք ախր պիտի ամեն ինչը խորությամբ հասկանանք։ Խորությամբ, ովքեր են կանգնած այս աջապ սանդալը սարքածի ետևում, իրանք եփել են ճաշը, նոր կառավարությանը տվել են որոտի, որ հետո իրանք գան մարսեն, որ օրենքով։ Այո, պիտի պատասխան տան բոլոր մեղավորները, եւ ժամանակ ամեն ինչ դնելու է իր տեղում։ Բացահայտվելու են միայն բոլոր դավաճանները եւ բոլոր մեղավորները, անկախ նրանից նախկին թե նախկին, նախկին թե ներկա իշխանություններ, անկախ նրանից ինչ գեներալներ են, ինչ բարձրաստիճան պաշտոնյաներ են, բոլորն էլ պիտի պատասխան տան, իհարկե պիտի տան։ Սակայն այս պարագամ, երբ որ մենք դեռ չենք հաղթարի պատերազմը, երբ որ պատերազմի վտանգը դեռ կախված է, երբ որ անվտանգության հարց կա այսօր, մտածել այսպիսի քանդիչ գործողությունների շրջանում կատարել գործողություններ, որ չի բխում մեր պետականության, մեր ժողովրդի անվտանգության շահերին, ես համարում եմ սա ազգային դավաճանություն։ Հերթական փորձը ազգային դավաճանության։ Եվ սա մտահոգիչ է, ինձ համար մտահոգիչ է։ Եվ ես իմ թիմով մտածում եմ, ինչպես կարելի անել, ինչ կարելի է անել, ես փյուրքից մտածում եմ։ Իսկ ընդդիմությունը այսօր քաղաքական ներքին խաղեր է տալիս։ Պանիկա մցնում, պարակտում ժողովրդին։ Հանցագործություն է սա։ Եվ ես ինչքան կամ պիտի խոսամ, ինչ ուզում եք գրեք իմ մասին։ 4000 հատ հոդվածել ուզում եք գրեք, վիդեո էլ հանեք, մոնտաժ արեք, ինչ ուզում եք արեք, միևնույն է, ես խոսալու եմ սրա մասին։ Որովհետև պիտի խոսվեն այս թեմաների մասին, որ գտնվեն լուծումներ։ Հատկապես Սիսյան ինձ համար թանկ է, իմ ամենասիրելի պապիկի ծննդավայրն է։ Ես սիրում եմ այդ տարածքները եւ իմ սիրտը ցավում է, եւ ես ամեն ինչ անելու եմ այս մարդկանց անվտանգության, իմ ձեր ինչ որ լինի իմ ձեռքում, շատ բան չկա, բայց ինչ էլ լինի, համոզված եղեք, որ այդ ամեն լծակները կօգտագործվի այս մարդկանց անվտանգությունը ապահովելու համար։ Մի հարցով եմ ձեզ ուզում կիսվեմ, այսպես ասած վերականգնում ենք հա այս կորցրած ժամանակը։ Ուրեմն, երբ ես COVID-ով պարկած էի, ինձ մի տղա էր գրել, միջև դեռ պատերազմի սկսվելը, երևի սեպտեմբեր ամսին։ Մենք զրուցել էինք, ինքը գիրք էր գրում, եւ
խոսվեց տարբեր թեմաներից իր կյանքից, ինքը խորհուրդ էր հարցնում ինձ որպես մեծ քույր, ես իրան խորհուրդներ էի տալիս, խոսեցինք իր գրքի մասին, ինքը գիրք էր ուզում հրապարակեր։ Անցավ, ես COVID-ով հիվանդ եմ արդեն, պատերազմից հետո ես եւ տեսա մեսեջ այդ տղայի անունից եւ ես դա չէի կարողանում ոչ մեկի հետ խոսել, չեմ պատասխանում այդ տեքստին։ Անցավ որոշ ժամանակ անց, երբ որ ես մի քիչ ավելի լավ զգացի, ես լսեցի, ուրեմն այ թողնված հաղորդագրությունը, եւ պարզվեց, որ հաղորդագրությունը ինձ թողել էր նրա մայրը, որովհետեւ այդ տղան մահացել զոհվել էր պատերազմի ժամանակ։ Նրա անունը Մինա Սովանիսյան է, նրա մայրը կյանը Լուիզա է, որը հերոսի մայր է։ Ես մտա այդ տղայի էջը Facebook-յան եւ տեսա, որ ամսի 27-ին նա կոչ էր ուղել հայ ազգին, որ պիտի գնան եւ պայքարեն Հայաստանի համար, հայրենիքի համար, եւ նա զոհվել է հոկտեմբերի 6-ին Մարտակերտի շրջանում։ Հրամանը եղել նահանջելու եւ նա չի նահանջե եւ զոհվել է հերոսաբար։ Կեցեն այսպիսի մեր զինվորները, եւ ես պատիվ եմ ունեցել այսպիսի մարդու հետ խոսելու, նրա մահից ընդամենը 1 ամիս առաջ իր գրելու, ուրեմն գրած գրքի մասին։ Իր մաման էր ինձ զանգել, ես իմ մեջ ուժ չէի գտնում, ճիշտն ասած երկար ժամանակ խոսեի, ես ահավոր ցավ ապրեցի, երբ որ հասկացա ինչ է կատարվել եւ որ դա մահացել է։ Եվ ես այսօր եմ նրա հետ խոսել, նրա մայրիկի հետ, իմ մեջ ուժ եմ հավաքել նոր, եւ իհարկե ցավակցել եմ նրա կորստի համար, նա շատ լավ որդի ուներ, ես արդեն մի քանի անգամ խոսելով նրա հետ, ես հասկացել էի, որ նա շատ հոյակապ անձնավորություն է։ Պարզվեց, որ իր գիրքը չի վերջացրել ինքը, վերջաբանը մնացել է, եւ մայրիկի դից զրուցում է այսօր, նա լաց էր լինում եւ ասում էր, ուզում եմ, որ վերջնաբանը լինի նրա սիրո պատմության, որ վերջհակետը դրվի այս պատմության, եւ ուզում եմ, որ այս գիրքը հրապարակվի։ Իհարկե վերջաբանը դրվել է այդ սիրո պատմության ավելի մեծ սիրո պատմությունով, երբ նա իր ամբողջ սերը նվիրեց իր հայրենիքին, նվիրեց մեզ, սիրելի հայրենակիցներ, իմ ու ձեր անվտանգության, մեր հայրենիքի սահմանների անվտանգության համար։ Եվ ես օգնելու եմ, որ այս գիրքը հրապարակվի։ Մայրիկ ինձ խոստացա, որ այդ գիրքը ինքը կվերջացնի որդու փոխարեն, վերջաբան կդնի այս պատմությանը, այս գիրքը նրա սիրո մասին է։ Ես զրուցել եմ այս գրքի մասին, գիտեմ պատմությունը այս գրքի, շատ բան չեմ կարող ասել, որովհետև ես գիրքը չեմ կարդացել եւ չգիտեմ ինչ կարող եմ կիսվել, ինչ ոչ, բայց ես ամեն ինչ կանեմ, որ այս գիրքը հրապարակվի։ Ես գիտեք, որ ինքս էի գիրք գրում, ես ինձ գումարները, որ հատկացրել եմ գրքին, ես կհատկացնեմ այս գրքի հրապարակմանը։ Եվ իհարկե կունենամ ձեր կարիքը, սիրելի հայրենակիցներ, որ մենք այս զինվորի վերջին փափագը իրականացնենք միասին եւ նրա մոր համար, նրա այս գրքի համար վերջաբան ստեղծենք։ Ձեզ տեղյակ կպահեմ ընթացքի մեջ, երբ որ վերջացվի գիրքը, ես ձեզ տեղյակ կպահեմ ինչ պետք է անել եւ մենք միասին կանենք այս գործողությունը, եթե իհարկե ցանկանաք, ըստ ձեր ցանկության, սիրելի հայրենակիցներ։ Եվ այս ասելով ես ուզում եմ մի բան էլ ասեմ, սիրելի հայրենակիցներ, մենք չպետք է վախենանք փորձություններից, մենք չպետք է վախենանք մեզ վրա կատարված արշավներից, մենք չպետք է վախենանք ոչ ներքին, ոչ արտաքին թշնամիներից, այլ պիտի լինենք միասնական, այլ պիտի լինենք եղբայրասիրության, սիրո մեջ, աստվածասիրության մեջ, եւ առաջնորդենք այսպես, եւ մեր պոզիտիվով մենք պիտի կոտրենք այն տեսակ, ամեն տեսակ բացասական նուանեցքը, որ այսօր մեր երկրի մեջ փորձում են իրականացնել, եւ դրսի լրտեսները եւ ներսի։ Պարակտումը ամենավերջին բանն է, որ այսօր պետք է մեր հայրենիքին։ Այսօր մեզ միասնականությունը պետք։ Այսօր պետք է, որ մեր հոգեվոր այրերը կանգնեն ժողովրդին, սիրո եւ միասնականության կոչ անեն, ոչ թե ատելության ու պարակտման։
Այսօր պետք է որ երկրի նախագահ ոչ թե մենակ գնա վիերաբլուր, այլ ժողովրդի մեջ մտնի, քայլի, հարցնի, խոսի, ելքեր առաջարկի. Այսօր ընդդիմությունը պետք է նստի սեղանի շուրջ իշխանության հետ բանակցելու, որպեսզի մենք կարողանանք ապահովենք մեր երկրի սահմանների անվտանգությունը եւ դուրս գանք այս բոլոր փորձությունների մեջ, որի մեջ հայտնվել է մեր երկիրը. Այսօր սփյուրքը պիտի միասնական լինի Հայաստանի եւ Արցախի հետ, ավելի քան երբևէ, առանց հիասթափվելու, առանց կոտրվելու. Ես կոչ եմ անում միասնականության, ես կոչ եմ անում ներումի. Ես այն մարդիկ, ովքեր իմ դեմ առուշամ են կազմակերպել, ես ներում եմ նրանց, որովհետեւ ինձ Աստված այդպես են ասել եւ ես հլու կամակատարն եմ Աստծո. Ես ներում եմ եւ բոլորի դատն էլ ես տալիս եմ Աստծո ձեռքերի մեջ. Մեզ թշնամիների դատն էլ եմ տալի Աստծո ձեռքերի մեջ. Աստված դեռ չի խոսել եւ նա խոսելու է, ես համոզված եմ դրանում. Եվ ես օրհնում եմ ձեզ, իմ սիրելի հայրենակիցներ, իմ սիրելի սփյուրքի օջախներ հայկական, Արցախի եւ Հայաստանի հայկական օջախներ, օրհնում եմ ձեզ Աստծո խաղաղությամբ եւ մխիթարությամբ, հույսով ու հավատով եւ աստվածային հայասիրությամբ, մեկը մյուսի նկատմամբ, որպեսզի մենք կարողանանք որ միասնական ձևով դուրս գանք այստեղծված իրավիճակից։ Իսկ ովքեր որ ինձ վատ բաներ են այստեղ գրում, Աստված ձեզ էլ օրհնի։ Դուք էլ եք հայ, թող ձեր օջախներում էլ օրհնությունը մտնի։ Եվ ամեն բառի համար Աստված ինքը բոլորիս պատասխանն էլ տալույա։ Մի անհանգստացնեք։ Եվ ձեր պատասխանը, եւ իմ պատասխանը։ Այսքանը, շնորհակալություն, որ նայում էիք։ Ես ձեզ շատ սիրում եմ, օրհնում եմ ձեզ եւ ես ձեզ հետ եմ միչեւ վերջ, ինչ էլ որ լինի այդ վերջը։ Այսքանը, հաջողություն ձեզ։